Իրաքյան բանակը իսլամական պետություն կազմավորման գրոհայիններից ազատագրել է հյուսիսային Նինվե նահանգի 6 քաղաք։ Իրաքցի զինվորականները նշել են, որ դա հաջող սկիզբ է ողջ նահանգը, ինչպես նաև ռազմավարական նշանակության Մոսուլ քաղաքը ետ բերելու համար։ Իրաքյան ուժերը քրդական Փեշմերգա ջոկատների և Միացյալ Նահանգների գլխավորած կոալիցիոն օդուժի աջակցությամբ արդեն գրավել են Մոսուլից 25 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Նասր գյուղը և պատրաստվում են վճռական հարձակման հաջորդ փուլին։ Օդային հարվածների հետևանքով առնվազն 75 գրոհային է ոչնչացվել։ Նինվեն համարվում է Իրաքի գլխավոր նավթամբարը, որի հաշվին վերջին շրջանում իսլամիստները վիթխարի եկամուտներ էին ստանում։ Այժմ, երբ ստիպված են նահանջել, նրանք նավթահորերը պարզապես հրդեհում են։ Ի դեպ, բրյուսելյան դեպքերից հետո մերձավոր արևելքում իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարին մտադիր է միանալ նաև Բելգիան, որը ԱՄՆ-ի հրամանատարությամբ կոալիցիայի կազմում ավիահարվածներ կհասցնի ջիհադակաների թիրախներին։ Իսլամական պետությունը նահանջում է նաև Սիրիայում։ Սանա պետական հեռուստաալիքը հաղորդել է, որ Պալմիրան ազատագրված է։ Իսլամիստներն այն զավթել էին անցած մայիսին և այս ընթացքում ոչնչացրել են բազմաթիվ մշակութային և ճարտարապետական արժեքավոր հուշարձաններ։ Միաժամանակ Ժնևում ավարտվել է միջսիրիական բանակցությունների առաջին արդյունավետ փուլը։ Ինչպես նշել են մասնակիցները, դրվել է իրական հիմք խաղաղ բանակցությունների հաջորդ փուլի համար, որը ծրագրված է ապրիլին։ Սիրիայի իշխանությունը և ընդդիմությունը ներկայացնող կողմերը նախապես համաձայնել են 12 կետերի շուրջ, որոնք վերաբերում են Սիրիայի ապագա քաղաքական կառուցվածքին։ Այդ կետերի հիման վրա ստեղծվել է ոչ պաշտոնական փաստաթուղթ, որը հնարագումարի է բերում բոլոր կողմերի դիրքորոշումները։ Սիրիան քննարկման թեմա է եղել նաև 3 Մոսկվայում Լավրով Քերի և Պուտին Քերի հանդիպումների ժամանակ։ Կողմերը գոհունակությամբ նշել են, որ ԱՄՆ-ի և Ռուսաստանի գործակցության շնորհիվ լուրջ առաջընթաց է նկատվում սիրիական ճգնաժամի հաղթահարման գործում։ Մոսկվայի և Վաշինգտոնի ներկայացուցիչները պայմանավորվել են շարունակել հրադադարի ամրապնդման ջանքերը Սիրիայում։ Ջոն Քերին նաև հայտարարել է, որ Վաշինգտոնը կցանկանար վերադառնալ Մոսկվայի հետ բնականոն երկխոսության։ Լուսինե Կոշեցյան, Առաջին ալիք։